Ցիտանակա բերտի խճուղու ճանապարհին լուսաբացին գործանող բանվորուհին համարում է, որ այսօր ծնվեց երկրորդ անգամ։ Վարկյանների տարբերությամբ էր անցել այդ հատվածով։ Մաքրելով գնացել է։ Մաքրում էին։ Մեկ էլ վարձացան, այսօր էլ պտի 38-ը երկրից է պալյուրատուզ գայել։ Բարեբախտաբար այդ ժամին շարժը քիչ է, 6-50 սահմաններում է խոշոր փլուզմանը հազանգը գրանցվել առանց տուժածների։ Փլվել է մոտ 200 մետր երկարությամբ ճանապարհն ու երկաթ բետոնե հենապատը։ Ֆոտոլրագրող Շամշյանի կադրերից երևում է, որ փակված հատվածի հենապատերը չկան, մնացել է ասֆալտի բարակ շերտը։ Շամշյանն իջել է նաև ներքև, որտեղից ավելի լավ է տեսանելի փլուզման պատկերը։ Պարզվում է, որ ճանապարհին շրջված էլեկտրասյուներից բացի մի քանիսն էլ ձորն են ընկել։ Մի քանի էլեկտրասյուն անգել։ Միաց չէ, 3 հատ արդեն կա էլեկտրասյուն տապալված։ Վնասվել են նաև մալուխներ ու կոյուղատար խողովակներ։ Դեպի Դալմա առևտրի կենտրոն տանող ճանապարհը երկ կողմանի փակվել է։ Կա կրկնակի փլուզման վտանգ։ Ծանրությունից Քաղաքապետարանի պարզաբանմամբ փլուզման պատճառը Սահակյան շին կազմակերպության թերացումն է։ Պատշաճ չի իրականացրել ճանապարհի շինարարությունը։ Շաքե Ղազարյան, ժամդրատվական։